Հանցագործության նման դեպքեր նախկինում էլի էին արձանագրվել։ Մարաշի ոստիկանները դրանք բացահայտել էին ինչպես եւ այս մեկը։ 2023 թվականի օգոստոսի 17-ին առավոտյան ժամը 0:30-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունք հաղորդում է ստացվել այն մասին, որ իրենց է զանգարել մի քաղաքացի և հայտնել, որ կենտրոն վարչական շրջանում կայանված իրեն պատկանող Lexus մակնիշի մեքենայից գողացել են զույգ կողային հայլիները։ Ձեռնարկված լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների, ինչպես նաև ստացված օպերատիվ տեղեկությունների արդյունքում պարզվել է, որ նշված գողությունը կատարել է 28 և 36-ամյա երկու իջևանցիներ։ Կասկածյալներին հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկվեցին առաջեշտ օպերատիվ հետախուզական միջոցառումներ, կատարված աշխատանքն արդյունք տվեց նույն օրը։ Տեղեկություն ստացվեց, որ կասկածյալները Երևան-Երաս խաղթո ճանապարհին գտնվող ռեստորանային համալիրներից մեկի բակում են 28-ամյա երիտասարդի Նիսանով։ Օգոստոսի 17-ին ժամը 9:50-ին նշված վայրում տղամարդիկ հայտնաբերվեցին, սակայն 28-ամյա երիտասարդը որոշեց չենթարկվել ոստիկանների օրինական պահանջին, նստեց մեքենան, փակեց դռները, մեքենայով հարվածեց ոստիկանության Մարաշի բաժանմունքի ծառայողներին կողմից վարած Toyota-ին, այնուհետև ոստիկանների կյանքի և առողջության համար վտանգավոր եղանակով ավտոմեքենան վարեց նրանց ուղղությամբ և դիմեց փախուստի։ Մյուս կասկածյալ 36-ամյա տղամարդը ձերբակալվեց և տեղափոխվեց բաժին։ Իրավապահները ուսումնասիրեցին տեղեկությունները և օպերատիվ աշխատանքի շնորհիվ գողոնը հայտնաբերվեց Նուբարաշեն Մասիս խճողու 4-րդ կիլոմետրին գտնվող շինության հարակից տարածքում։ Նշված գողոնից բացի հայտնաբերվեցին նաև Lexus-ի 7 զույգ կողային հայլիներ։ Պարզվեց նաև, որ նշված խումբը հայլիների գողություններ է կատարել նաև մայրաքաղաքի վարչական այլ տարածքներում, որոնց բացահայտման ուղղությամբ իրավապահները ձեռնարկում են միջոցառումներ։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում ձեռնարկում են միջոցառումներ 28-ամյա կասկածյալին հայտնաբերելու ուղղությամբ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։